Ողջույն եմ բարեկալուս 24-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է Փաստաբան Սոս Հակոբյանը։ Պարոն Հակոբյան, ողջույն, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Ես եմ շնորհակալ, բարև ձեզ։ Մի փոքր անսովոր է ձեզ Փաստաբան ներկայացնելը, հենց մեր զրույցը ուզում եմ սկսել դրանից։ Մենք սովոր ենք ձեզ ներկայացնել որպես հայերենի կուսակցության անդամ, հայերենի կուսակցության մամուլի քարտուղար, բայց հիմա արդեն ոլորտը իմացանք, որ փոխել եք եւ զբաղվում եք փաստաբանությամբ։ Սրանից էլ սկսենք։ Շատ լավ, ես իրականում շարունակում եմ լինել հայերենի կուսակցության խոսնակ, հայերենի կուսակցության անդամ, բայց կարծում եմ ամեն դեպքում դա իմ տեսակետն է, որ ցանկացած մարդ պետք է բացի քաղաքական, հա, գործունեությունից, համակրություններից, եթե ժամանակ եւ հնարավորություն ունի նաեւ քաղաքական գործունեությունից, ունենա որոշակի մասնագիտություն։ Ինչքան էլ որ սովորաբար ասում են, որ քաղաքականությունը դա պրոֆեսիոնալ գործունեություն է, ամեն մեկի մոտ ինչ որ մի, կարծում եմ, պաուզա է առաջանում այդ միտքը արտաբերելուց առաջ, թե որն է դրա մասնագիտացումը, էլի։ Ներողություն, իսկապես շատ ճիշտ բան եք ասում, ինքը հիմա ահագին պատգամավորներ, քաղաքական գործիչներ ունենք, որոնք եթե իրենց օրինակ այլ պատգամավոր դաթարը լինել, մնալու են անգործ, օրինակ գործազուրկ են մնալու, շատ ճիշտ բան եք ասում։ Եվ հա, երևի որ սկսեցինք դրանից, նաև ճիշտ եմ համարում ասել, որ նաև այդպիսի, հա, մոտիվացիաներից դրթված ես որոշեցի, որ պետք է ինչ որ առումով վերադառնալ մասնագիտական դաշտ։ Դուք իրավաբան եք։ Ես իրավաբան եմ, 5 տարի աշխատել եմ կենտրոնական բանկում, մասնագիտական, այսինքն գործնություն եմ ծավալը եւ 2-2.5 տարիների ընթացքում որևէ կերպ չզբաղվելով, հա, մասնագիտական հարցերով, գալիս է մի պահ, երբ հասկանում ես, որ եւս 2-3-4 տարի եթե չզբաղվես, դու որևէ բանի պետք չես լինի մասնագիտական իմաստով եւ եթե քաղաքականությունը ակտիվ չէ, եթե քաղաքականությունը քաղաքականության մեջ, հա, կոնկրետ զբաղմունք, կոնկրետ ժամանակում չունես, դառնում ես մեծ հաշվով շուկայում ոչ մեկին եւ ոչ մի բանի մեղմ, ասենք, պետք չլինող մի անձնավորություն, որը անդրադառնալ է։ Հիմա առաջարկում եմ հասկանանք, որն է դեր առաքելությունը որպես փաստաբան, ինչով եք զբաղվում, ինչ խնդիր եք դեր առաջ դնում։ Տեսեք, փաստաբանությունը ճիշտ է, ինչպես ցանկացած այլ մասնագիտություն, նպատակ ունի, հա, կոնկրետ զբաղվածությամբ, կոնկրետ գործնեությամբ, նաև գումար աշխատել, հա, այսինքն ամեն մարդ իր գլխիճարն է նաև դրանով տենում, բայց փաստաբանությունը ամեն դեպքում ունի յուրահատկություն, որովհետև ուզես թե չէ, անկախ քո ներաշխարից եւ արժեքներից, ինքը քեզ ստիպում է, որ դու զբաղվես իրավունքների պաշտպանությամբ, դրանով ինքը, այո, իրավապաշտպան գործնեություն է։ Եվ նաև փաստաբանության, փաստաբանների համար կանոնագրքերում, կանոններում գրված եւ չգրված օրենքներում կան պահանջներ, որոնք օրինակ վերաբերվում են որոշակի առումով, որոշակի չափով գոնե տարվա ընթացքում անհատույց իրավաբանական օգնություններ տրամադրել, այսինքն դա խրախուսվում է օրինակ ինքնակազմակերպող մարմնի փաստաբանների պալատի կողմից եւ առհասարակ ընդունելի վարկագծի կանոններ են։ Այսինքն, ուզես թե չուզես, եթե քեզ հետաքրքիր է հանրային բարիքը, հանրային կյանքը, փաստաբանական գործունեությունը քիչ թե շատ ըստ ճիշտ է անձի, բայց այնուամենայնիվ նպաստում է նաև քո այդ տեսանկյունից, այդ ուղղությամբ ծառավի հագեցմանը կամ հանրային շահի բարեկեցության նպաստմանը։ Ուզում հասկանամ նաև ուղղվածությունը, քրեական, վարչական։ Իմ դեպքում դա քաղաքացիական իրավական եւ վարչական ուղղությունն է։ Սովորաբար բաժանվում են քրեականի կամ քաղաքացիական իրավական վարչականի։ Արդեն հասրել եք գործեր ունենալ։ Կան, այո, կան գործեր, որով արդեն զբաղվում ենք, ինչպես գիտեք, ես եւ Արսեն Բաբան, հա, իմ գործընկերը հիմնադրել ենք կազմակերպություն, ինքը մասնագիտացած է քրեա իրավական ուղղությամբ, ես քաղաքացիական իրավական։ Արսեն Բաբայանը փորձում էր զբաղվել հայտնի դասակի հրամանատարի գործով։ Այո, պարոն Բաբայանը արդեն, եթե չեմ սխալվում, առավոտին վերջին անգամ տվել է մեկնաբանություն, որ դասակի հրամանատարը, հա, հայտնի գործով ESPA-ին որպես մեղադրյալ ներգրաված չէ, անգամ փաստացի մեղադրյալի կարգավիճակ չունի, բայց այնուամենայնիվ հասկանալի է, որ գործով վկա է եւ հաշվի առնելով իշխանական, հա, ակնհայտ այդ կեղծ քարոշչա միջոցների կողմից տարվող արշավները եւ պարոն Բաբայան ունենալով նաեւ որոշակի կապ, հա, այդ տղայի ընկերների բարեկամների հետ, կար անհանգստություն, հա, որ կողի խնդիրներ ստեղծվել եւ որոշում կայացվեց, որ ամեն դեպքում պետք է ի սկզբանե
իրավական առումով ճիշտ օժանդակություն օգնություն ցույց տրվի, որ այդ տղայի գլխին մի քիչ ավելի հասարակ լեզվով ասեմ, հա, մեզ հայտնի ինչ-որ մի սարկոցի կամ նրան կապեցին միանգամից Վանեցյանի Քոչարյանի հետ։ Հենց այդ առաջի այդ ծիծեռնակներն են, հա, որ ինչ-որ հող են նախապատրաստում ցանկության կամ հնարավորության դեպքում ինչ-որ մի բան կոտրել այդ տղայի գլխին, կապել Վանեցյանի հետ, այսինքն փորձել վնասել Վանեցյանին, մեջտեղում ասենք այդ տղային ուղղակի զոհաբերել անիմաստ տեղը, որը նորմալ ծառայություն իրականացրած կադրային սպա է, եւ իրանից անկախ հանգամանքներում լինելով շատ մեծ, հա, հոգեհուզական ազդեցության ներքո, ուղղակի երկու բառ ասել է ավել կամ երկու բառ ասել է այն ֆորմատով, որը սովորաբար հատուկ չէ իրեն։ Բայց դա դարձնել որպես, հա, մահակ հետագայում հետապնդման իհարկե ապօրինի եւ անբարոյական է, հատկապես հաշվի առնելով այն պայմանները, որում մենք ապրում ենք, եւ այս պայմաններում բանակին զինվորականությանը, հատկապես մասնագետ զինվորականներին հատուկ ուշադրություն հատկացնելու անհրաժեշտությանը, հա, այս ամենը հաշվի առնելով հետապնդել այսօր զինվորականներին առանց խորանալու թեմայի մեջ, ուղղակի անբարոյականություն է, բացի օրենսդրական ամեն ինչ։ Դասակի ամնատարին հետապնդում են։ Ես կարծում եմ, գիտեք, եթե իրավաբանորեն այս պայն հետապնդում չկա, մենք ակնհայտ է, որ սոցիալական ցանցերում են մեկ օրվա ստեղծած էջերում, հա, գովազդների տակ դրած նյութերում բազմաթիվ են այսօր արդեն նյութերը, այդ տղայի մասին կամ այդ տղայի ինչ-որ կապերի մասին, որոնք կեղծ են իրականում, եւ բացի այդ, եթե մի պահ, հա, տղայից է շեղվենք, շատ քիչ ուշադրություն դարձվեց նրա վրա, որ հենց առաջի որոշմամբ, այսպես ասած հայտարարությամբ, ուղղակի գլխացվեց երկրորդ բանակային կորպուսը։ Իրականում թե ուղղակի, հա, նորությունը կարդալուց, թե ներքին ինչ-որ ինֆորմացիա կրող մարդկանց հետ շփվելուց, հասկանում ես, որ առանց քննության, առանց ներքին քննության, առանց հետ նախաքննության տվյալների, հա, առաջի օրով ուղղակի բոլոր պատասխանատու պաշտոններում կամ մեծամասն պատասխանատու պաշտոններում գտնվող սպաներին ուղղակի հանեցին գործից այն պարագայում, երբ տվյալ բանակային կորպուսը նաև մարտական հերթապահությունը իրականացնում թշնամու հետ։ Ինչ-ի՞ թերացում է, չէ՞։ Թերացում գուցե թերացումն է, գուցե չէ, բայց երկու տեսակի քննություն ամեն դեպքում պետք է իրականացվի։ Եթե ակնհայտ չէ, որ անձը կատարել է հանցագործություն, այսինքն հստակ անմիջապես հանցագործություն կատարումից հետո նա չի բռնվել, դա օրինակ կարող է լինել, հա, մի ծառայակցի կողմից մեկին սպանելը կամ ակնհայտ հանցագործության վայրում, որտեղ անձը հնարավոր է լինի այն մեղադրալը, որ ինչ-որ մեկին կյանքից զրկել է։ Նման պարագաներում կարելի է ձերբակալել, դադարեցնել, կասեցնել գործնեությունը, բայց եթե մենք պետք է պարզենք, թե արդյոք տվյալ պաշտոնատար անձիկ արել են իրենցից կախվածը, որ օրինակ հակահարդեհային կանոնները պահպանված լինեն զորամասում, կամ առհասարակ զինծառայողները իրենց ծառայությունը չանցկացնեն տվյալ տեսակի ծառայությանը չհամապատասխանող, հա, շինության ներքո, նմանատիպ հարցերը պարզելու համար ժամանակ եւ քննություն է պետք, փորձաքննություններ են անգամ։ Դեպքում եթե քննությունը դեռևս չի եղել, ապա ինչու են պայքարում Սուրեն Պապիկյանի դեմ, ինչու են պանջում նրա հրաժարականը։ Ասեմ, շատ լավ հարց եք տալիս։ Այս մարտիկ տարբեր պատասխանատվություն են կրում։ Երբ մենք խոսում ենք Վաշտի իրամանատարի, Դասակի իրամանատարի, նույնիսկ կորպուսի իրամանատարի մասին, այս մարտիկ կրում են իրավական պատասխանատվություն բացառապես, ելնելով իրաց ծառայողական կանոնագրքերում եւ օրենքներում գրված պարտականություններից։ Արդյոք դրանք դա արել են թե ոչ։ Երբ խոսում ենք Սուրեն Պապիկյանի մասին, այս մարտը բացի այդ ամեն ինչից, նաեւ կրում է քաղաքական պատասխանատվություն։ Հենց հանրային ծառայության մասին օրենքում գրված է, որ SSSS պաշտոնները քաղաքական պաշտոններ են։ Եվ օրինակ քաղաքական ուժերի հարաբերակցության փոփոխության դեպքում քաղաքական պաշտոնները ենթադրվում են, որ պետք է փոխվեն։ Այսպիսի իրավիճակներում եւս, երբ կա հանրության առջև արդեն պատասխան տալու հարց, դա կորպուսի իրավունատարի գործը չէ։ Դա քաղաքական պաշտոնյայի գործն է, իդեմս պաշտպանության նախարարի եւ գլխավոր գերագույն իրավունատարի տվյալ դեպքում Փաշինյանի կողմից։ Իրավականից զատ պետք է լինի քաղաքական պատասխանատվություն, հա, ճիշտ եմ հասկանում։ Նշանակ հենց քաղաքակիրթ երկրներին ժողովրդավար, հա, երբ մենք փորձում ենք համատվել հաճախ, առաջի հատկանիշներից, որ առանձնացնում է մեզ եւ օրինակ քաղաքական մշակույթ ունեցող երկրներին, հենց դա է, երբ տեղի ունենում մի աղետ քո պատասխանատվության գոտում, դու որպես նախարար
Եթե ակնհայտ չէ, հա, որ ամեն ինչ արել ես, որ դա տեղի չունենա, բայց դա քո գլխին ընկել է, եթե դա ակնհայտ չէ, եւ ակնհայտ է հակառակը, որ բազմաթիվ զգուշացումներից, բազմաթիվ հրապարակված տեղեկություններից հետո տեղի ունենում այդ աղետը, այսինքն դու չես կանխել դա, բայց կարող էիր կանխել, այո, դու պետք է հրաժարական տաս. Եթե մենք լինեինք նորմալ քաղաքակիրթ մշակույթ ունեցող երկիր, այո, Սուրեն Պապիկյանը արդեն իսկ իր պաշտոնին չէր հայտնվի. Չեր շարունակի մնալ ներողոց։ Լավ, մի փոքր առաջարկում խոսել իրավական պետության գաղափարի մասին եւ առաջարկում նաեւ հասկանանք թե որքանով են արդյունավետ Հայաստանում սկիզբ առած դատաիրավական ոլորտի բարեփոխումները, նոր նշանակումները, տեղաշարժը, սրա մասին ինչ կասեք որպես փաստաբան։ Գիտեք, Հայաստանը իրավական պետություն է, թե չէ։ Առասարակ իրավական պետությունը նպատակ է։ Իրավական պետություն, պետություն լինելուն պետք է ձգտել եւ չկա, կարծում եմ, այնպիսի մի վերջնակետ կամ checkpoint, որից հետո կարող ես ասել, այ հիմա ես իրավական պետություն եմ եւ զարգանալու տեղ չունեմ։ Այ պետք է խոսել տենդենցի մասին։ Հայաստանը արդյոք վերջին մի քանի տարում ավելի լավ ցուցանիշներ ունի իրավական պետություն դառնալու կամ իրավական պետության արժեքաբանության տեսանկյունից։ Այս մասով կարող ենք փաստել, իհարկե ոչ։ Ինչու՞։ Որովհետեւ շատ հաճախ կամ բազմաթիվ անգամ որոշումները կայացվում են ոչ թե ելնելով իրավունքների պաշտպանության տեսանկյունից, այլ քաղաքական քիմքի, քաղաքական կմահաճույքների վրա հիմնվելով։ Եվ այդ ամեն ինչը ցավոք սրտի սկսվեց, ցավոք սրտի նկատի ունեմ, որովհետև սպասելիքները դեռ այն ժամանակ ուրիշ էր, հա, երբ որ Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ հայտարարեց դատաներ շրջափակելու մասին։ Ես ինքս որպես այդ սպասելիքներ ունեցող մարդ առաջին անգամ մեծ հիասթափություն կրեցի հենց այդ օրը, երբ հասկացա, որ ըստ էության դատական իշխանությունը պաշարում են եւ հարցակում են գործում։ Դա մեծ հետընթաց է իրավական պետության տեսանկյունից, որովհետեւ դատական իշխանությունը պետք է այնքան ամուր մեջ կունենա, նույն բարձրագույն դատական խորհրդում, հա, որ մենք տեսնում ենք գնալով քաղաքական մարտիկ են դառնում անդամներ կամ կապված մարտիկ իշխանության։ Իսկ եթե դատական համակարգը կամ դրա առանձին բաղադրիչները սպասարկում են առանձին ինչ-որ ուժային կենտրոնների, առանձին կլանների եւ հաճախ ոտնահարում են իրավունքը, իրավական պետության գաղափարը, այս դեպքում ի՞նչ անել։ Խնդիրը հետեւյալն է։ Հո, մենակ մեղքը քաղաքական իշխանությունը չի։ Ոչ, մեղքը քաղաքական, մենակ քաղաքական իշխանությունը չի, նաև խնդիր կա, օրինակ, սերնդե սերունդ բարելավելու, այսինքն այդ օրինակ իրավագիտակցությունը, որ մենք հասարակությանն ենք, հա, հիմնականում քննադատում կամ ասում ենք կաչ կա քիչ մակարդակի է, այդ նույն իրավագիտակցությունը հատուկ է, նկատի ունեմ դրա ոչ բավարար մակարդակը, հենց դատավորներին, դատական իշխանությանը, բարձրագույն դատական խորհրդի անդամներին։ Մենակ մնացական մարդկության նշանակմանը ոնց եք վերաբերում, շատ ԱՄԿ 100-ից նշանակում։ Դա հենց այն հակառակ տրենդն է, որի մասին նոր ասացի, այսինքն փոխանակ նման մարդիկ դառնան, ավելի պարզ լեզվով ասեմ, իզգոյ դատական իշխանությունում եւ նույնիսկ քաղաքական իշխանության համար որոշում կայացնելու համար, լավ, համարենք հստակ ապացուցիչն է, որ մնացական Մարտիրոսյանը պատվերով գործ է կատարել։ Բայց բոլորը, ընդդիմությունը, իշխանությունը տարբեր ժամանակներում, հա, օրինակ Սերժ Սարգսյանի ժամանակ, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, չգիտեմ, դատավորը եղել թե չէ, հիմա Նիկոլ Փաշինյանի ժամանակ, ով երբ ընդդիմություն եւ իշխանությունը եւ տեղերով փոխվել են, ասել են, որ մնացական Մարտիրոսյանը գործ դակող է։ Այդ մարդու վերաբերալ կա հստակ պատկերացում, անկամ մասնագիտական շրջանակներում, հա, կա շատ հայտնի պրոֆեսոր իմ դասախոսներից, որ այդպիսի երևույթները կոչվում են նեոմացոյականություն, օրինակ։ Այսինքն դա որոշակի նաև գիտնականների մոտ մտել է լեզվի, հա, տերմինաբանության մեջ, այդ երևույթը կապելով տվյալ մարդու անձի հետ, եւ այդ մարդուն տալիս են կազմակերպչական որոշակի գործառույթներ կամ հանրության աչքերում ավելի են բարձացնում որպես դատավոր սարքելով դատավորը նա հրաշալի իրավագետ, գիտնական է։ Ես չեմ բացառում, որ մնացական Մարտիրոսյանը լավ մասնագետ է միջայլոց։ Ես չեմ լսել հակառակի մասին օրինակ տվյալներ, բայց այն դատավորը, որը հակված է կայացնելու որոշումներ օգտվելով ոչ թե իր մասնագիտական ունակություններից, ոչ թե նրանից, ինչ որ գրված է օրենքում եւ օրենսգրքերում, այլ քաղաքական կամ այլ ազդեցություններից ներքո, այդ մարդը հանցագործ է, այդ մարդուն հարյուրավոր կիլոմետրերով պետք է հեռու պահել արդարադատությունից, անկախ իր մասնագիտական ունակություններից։ Ներողություն, մասնագիտական ունակությունների թերությունների համար, օրինակ, համակարգը ստեղծել է երաստիճան դատական համակարգ, չէ՞։ Համակարգը ենթադրում է երաստիճան դատական համակարգ, երբ օրինակ առաջի աճանում
փոքր բացեր ունեցող գիտելիքների մարդը կայացնի սխալ որոշում, սխալ մեկնաբանի օրենքը, վերաքնիչը կարող է բեկանել դա։ Վերջին դեպքում վճռաբեկ դատարանը այդ սխալը կարող է ուղղել։ Բայց այսինքն եւ վճռաբեկ դատարանը կարող է տալ որ օրենքի միատեսակ մեկնաբանության համար, հա, որոշում, որ բոլորին ասի ժողովուրդ, այս օրենքը այսպես ենք հասկանում։ Այս օրենքը նշանակում է սա, սա, սա։ Լավ, այսինքն դա հնարավոր է լրացնել, բարելավել համակարգի ներսում։ Հասկացած։ Բայց հակառակը չես կարող։ Ուզում եմ հասկանալ քաղաքական մոտիվը։ Քաղաքական իշխանությունը ինչ է նմանատիպ մարդկանց առաջնային պլան մղում, միջահարույց մարդկանց։ Մոտիվը ո՞ն է, նպատակը քաղաքական։ Տեսեք, ես կարծում եմ դա կարող է լինել հետևյալը։ Նու հասկանալի է, որ ընդհանուր առմամբ դա ավելի կառավարելի դատական իշխանություն ստեղծելու կամ կառավարելիությունը զարգացնելու համար է արվում։ Բայց կա նաև դրա մի հատ մասնավորություն, որ անգամ դատական իշխանության համակարգում հին ժամանակներում ավելի շատ, գուցե հիմա ավելի քիչ, բայց կա ընկալում, որ դատանի նախագահները կարևոր ֆիգուրներ են եւ պետք է որոշակի առումով ականջ դնել նրանց կարծիքին, տարբեր տեսակի գործերով կամ ընդհանուր իրավաբանական մոտեցումներով նույնիսկ։ Այսինքն մնացական Մարտիրոսյանի տիպի մարդկանց դիրքի բարձրացումը կարող է իր ազդեցություն ունենալ հենց դատանի ներսի դատավորների վրա որպես նախագահ։ Այսինքն սրանից հետո գուցե մնացական Մարտիրոսյանի միջոցով հնարավոր լինի կամ ավելի հեշտ լինի ազդել կողքը նստած, կողքը գործող այլ առաջնացանի դատավորի վրա։ Այսինքն ուզում են իրեն շահերին ծառայեցնել։ Իհարկե, այսինքն կոնկրետ քաղաքական գործ կլինի, պետք կլինի կայացնել X կամ Y որոշում, ավելի հեշտ կլինի եւս մի միջնորդի կող միջնորդի միջոցով, որը օրինակ կարող է լինել մնացական Մարտիրոսյանը, պարտադրել այս կամ այն որոշման կայացումը։ Այսինքն պարզ է, սա զուտ քաղաքական նպատակահարմարության հարց է, որը հենց ձեր ասած իրավական պետությունից գլորում է ուղղակի հակառակ ուղությամբ։ Այսինքն այդ իշխանությունների տարանջատումը ոտնահարվում է։ Իշխանությունների տարանջատումը գոնե դատական իշխանության մասով քայլ-քայլ դա մի օրում չի լինում, բայց քայլ-քայլ ոչնչանում է այդ սահմանազատումը։ Գործադիրը կլանում է դատական։ Եվ դա հենց առաջին երևացող բանը մեր բարձրագույն դատական խորհրդի կազմի այդքան հաճախակի փոփոխությունն է։ Առասարակ մի բանի վրա պետք է մեզ լսողներ ուշադրություն դարձնեն, օրինակ բարձրագույն դատական խորհրդի անդամների մասով, սահմանադրական դատաների եւ բարձր դատաների մասով միշտ ժամկետը պաշտոնավարման լինում է ավելի երկար մեկ դատավորի մասով, քան քաղաքական իշխանության մեկ ցիկլն է։ Այսինքն օրինակ քաղաքական իշխանության մեկ ցիկլը լինում է 4 կամ 5 տարի, ԲԴԽ անդամներինը կամ բարձր դատաների անդամներինը լինում է 6 տարի, 7 տարի։ Ինչի համար է դա արվում, որ քո իշխանության ժամանակ դու չկարողանաս բոլորին փոխել։ Իսկ երբ դու ստեղծում ես պայմանները, որ փոխում ես ամբողջ բարձրագույն դատական խորհրդի կազմը, նշանակում է հենց դու նպատակ ունես դա սարքելու փաստացի քաղաքական մարմին։ Պարոն Հակոբյան, իրավական պետության թեմայի համատեքստում կարևոր է քննարկել նաև մարդու իրավունքի, իրավունքների պաշտպանի հարցը։ Վերջերս օմբուդսմենը Քրիստինե Գրիգորյանը անակնկալ հրաժարական դիմում է ներկայացրել խորհրդարանին եւ պատրվակը այլ աշխատանքի անցնելու առաջարկն է, սա իհարկե առաջին անգամն է մեր պատմության մեջ։ Մենք գիտենք, որ ոմբուդսմենը կարևորագույն, բարձրագույն առաքելություն է եւ պետք է ըստ էության իր խնդիրը լինի քաղաքացուն պաշտպանել պետության ոտնձգություններից եւ հիմա սա չընկալվեց, ինչը նշանակում այլ աշխատանքի առաջարկ եւ հրաժարական։ Սրա մասին մի փոքր խոսենք։ Սա այն դեպքերից է, երբ ամեն անգամ մտածում ես, որ հնարավոր չէ եւս մեկ բան անել եւ ավելի հիասթափեցնել քեզ, այսինքն ամեն ինչ արդեն վատի իմաստով արված է։ Ես երբեք չէի սպասում, գոնե որ անձը իր կարիերայի զարգացման, կարիերային աճի տեսանկյունից օմբուդսմենի պաշտոնը կարողանա հեշտ փոխել որևէ այլ պաշտոն։ Բայց արդեն կարիերայի պիկը ոնց որ, հա, օմբուդսմենը։ Օմբուդսմենի պաշտոնը բացի լավ աշխատանքի լինելու, հա, այսպես ասած, հնչեղ աշխատանքի լինելու բանից, երևույթից նաև, այո, բոլորի աչքերում, բոլորի երկրի ներսում, երկրից դուրս ունի առաքելության, ունի արժեքաբանական որոշակի, հա, գործնեություն ծավալելու մի հատկություն։ Այսինքն օմբուդսմենները ոչ միայն բարձրաստիճան պաշտոնյաներ են, այլ այն առաջին մարդիկ են, ով որ իշխանության ոտնձգություններից, չարաշահումներից պետք է պաշտպանի անձանց եւ մի քայլ առաջ իշխանավորի ձեռքը բռնի, իշխանավորին հանդիմանի
Եվ մեծ հաշվ որոշակի առումով ինստիտուցիոնալ փոքրինչ ընդդիմության դեր կատարի։ Ընդդիմության այն իմաստով, որ հիմնական ինչից պետք է պաշտպանել քաղաքացիներին եւ իրավաբանական անձանց, դա իշխանության չարաշահումներից։ Այդպեսի ֆունկցիա օրինակ ստանձնեց երկրորդ նախագահ Քոչարյանի ժամանակվա ամբոցմենը, որի անունը ցավոք սրտի մոռացա, այդպեսի ֆունկցիա ուներ նաեւ Կարեն Անդրեասյանը, հետո Armand Tatusyan-ի պաշտոնավարումն էլ շատ ամենքիշը։ Կարեն Հարությունյանի մասն է, եթե։ Հա, ինքն էլ նույնիսկ երկրորդ նախագահ ասաց, որ իր ամենաանհաջող կադրն է, որովհետև տեսեք, նույնիսկ նմանատիպ դեպքերում, երբ օմբուդսմենները ինչ-ինչ քաղաքական պատճառներով ավելի շուտ են իրենց գործը դադարեցնում, դա այդ մարդկանց միայն պատիվ է բերել, ես կարծում եմ։ Այսինքն, անգամ դրանից հետո բոլորը վստահ եմ խոսել են, որ տեսես մարդը ինչ լավ է կատարել իր գործը, որ խնդիր է ունեցել քաղաքական իշխանության հետ, օմբուդսմենը այդպեսի պաշտոն է, հա։ Եվ հաճախ օրինակ այս իշխանությունները Թաթույանից դժգոհում էին, ասում էին, ինչի ընդդիմություն, ընդդիմության մասով խախտումներից չեք խոսում կամ հայտարարություններից, բայց իշխանությունից խոսում եք։ Իրանք չէին հասկանում, ինչի՞ մա չեն հասկանում օմբուդսմենի հենց նպատակային նշանակությունը, այդ պաշտոնը ինչա իրանից ենթադրում։ Եվ Քրիստինե Գրիգորյանի մասով, չգիտեմ, ես անկեղծ չեմ, բայց եթե օրինակ Քրիստինե Գրիգորյանը վաղը վարչապետ չի դառնալու, եթե օրինակ այդպիսի պաշտոն չեն առաջարկել նրան, որը առհասարակ շատ մեծ առաքելությունը կարող է լինել, հա, եթե քո ներսում ամեն ինչ ճիշտ է։ Ես չեմ պատկերացնում, ինչ պաշտոն կարող է լինել Հայաստանում կամ Հայաստանից դուրս, որ ավելի պատվաբեր լինի կրել պատասխանատվության իմաստով, քան օմբուդսմենի պաշտոնն է։ Եվ նորից եմ ասում, եթե նա ինչ-ինչ հարցերի պատճառով քաղաքական իշխանության հետ խնդիր ունենալու պատճառով ազատվեր գործից, պաշտոնից, դա կլներ գոնե մեկ այն հատկանիշը, որով մարդկանց աչքում ինքը փոքրինչ կբարձրանար։ Հիմա անկեղծ ասած, նա իմ համար գոնե իր ընտրությունների կամ իր համբավի իմաստով երևի ամենաստորին մակարդակում հայտնվեց ԿՊ-ի կամ ԿՊ-ամեր ճրջանակների մարդկանց շարքում։ Լավ, մի փոքր քաղաքական, զուտ քաղաքական հարցերից խոսենք։ Այսպիսի ԱՄԿ-հարույց զարգացումների շրջապտույտի մեջ ընդդիմությունը կարծես թե շատ ակտիվ չի, քաշվել է յետին պլան եւ հետեւողի դերում է հայտնվել։ Սրա վերաբերյալ ինչ կասեք։ Ցավոք սրտի, դա իրականություն է, տևական ժամանակ է ինչ մենք ոչ միայն չունենք ակտիվ քաղաքական process-ներ, այլ ընդդիմությունն էլ իր հերթին ավելի շատ ոչ աճող, ոչ նվազող ինչ որ դիրքերում է, այսինքն ստատիկ ինչ որ գործնեությամբ է զբաղված։ Այո, դա նաև բխում է որոշակի անհասկանալի իրավիճակներից։ Չգիտեմ, այնտեղ տարբեր թեմաներ կան, հա, պետք է մնալ խորհրդանում, պետք չի մնալ խորհրդանում, եթե մնում ես, ինչ պետք է անել, ինչ չպետք է անել, հակասությունները շատ-շատ են։ Մենք մեր տեսակետը իհարկե հայտնել ենք նույն այդ մասով, բաներ կա միջև մը հասկանում ենք եւ բաներ կա չենք հասկանում, բայց ընդհանուր այս վիճակը իհարկե գալիս է մեր երկրում ստեղծված ծանր իրավիճակից, որից անմասն չի ընդդիմությունը, այսինքն ընդդիմությունը չի կարող ամենախելացին եւ ամենա որ ամեն ինչ վատը կլինել այս մասով, այո։ Չէ՞ կարծում, օրինակ դասական քաղաքական գործիչները իրենց սպառել են եւ ըստ էության պետության մեջ փոփոխությունների արդիականացման գործընթացները պետք է առաջնորդեն, օրինակ, այս նույն փաստաբանները, լրագրողները, ծրագրավորողները, այսինքն այդ գիտաշխատողները, այսինքն միջին խավը, այդ կրթված ուսյալ երիտասարդ, չէ՞ կարծում, դասական քաղաքականությունը այլևս չի հետաքրքրում որևէ մեկի։ Ես չգիտեմ ինչ ասել է, հա, դասական քաղաքականություն, բայց իմ համար կա մեկ ակնհայտ բան, որ ամեն դեպքում ինչքան էլ ուսյալ, ինչքան էլ երիտասարդ եւ խելացի լինի, անձ ինչքան էլ մասնագետ լինի, նա պետք է հայտ ներկայացնի պատասխանատվություն վերցնելու։ Այսինքն նա պետք է մարդկանց առաջարկի իր ծառայությունները, որ ես պատրաստ եմ այս ոլորտում ձեր ներկայացուցիչը լինել, ձեր համար գործ անել, ձեր համար կռիվ տալ, ձեր հետ կանգնած լինել, չգիտեմ, ձեր բողոքի ժամանակ, ձեզ պաշտպանել իմ հնարավորության սահմաններում, այսինքն ինձ հարվածի տակ դնել ձեզ համար։ Այդ հանձնառությունը կամ այդ պատրաստակամությունը մարդուց պետք է հնչի, մարդուց պետք է դուրս գա։ Ես կարծում եմ, որ ճիշտ լինի կամ իրավունք լինի նրան ընդհանրապես տալ իշխանություն կամ օշտել լիազորություններով։ Հիմա Հայաստանում իշխանափոխության դրամատրությունները դուք տեսնում եք, կա այդպիսի հիմք, որը կարելի ինչ-որ մեկը գա ու օգտագործի այդ հիմքը, այդ
կուտակված էներգիան։ Տեսնում եք այդպիսի էներգիա։ Ես կարծում Հայաստանում ինչքան հիասթափության մեծ ալիք կա, ու դա գնալով խորանում է, դա ինչ որ ժամանակներում նորից վերելու է մեծ բողոքի ալիքի եւ տրամադրությունների։ Փողոցով հա պետք է փոխենք իշխանությունը։ Ես չգիտեմ, փողոցով գուցե կամ ընտրություններով ստացվի, դա դժվար է ասել, բայց դրանից ակնհայտ է մի բան, որ այս իշխանությունը նորից գնալով կորցնում է եւ կորցնելու է իր աջակցությունը, հա, ընտրողների կողմից, բնակչության կողմից։ Իհարկե խնդիրը այստեղ ավելի շատ նաեւ ուրիշ տեղում է, որ չկա ակնհայտ ուժ կամ մի քանի ուժեր, որոնք այս պահին գոնե այս դրությամբ կարողանում են այդ վակումը ինչ որ բանով լցնել, այսինքն այլ ընտրանք ունի, այդ հիասթափությունը վերցնել, օգտագործել, հա, քաղաքական կապիտալ սարքել կամ քաղաքական վստահություն դարձնել։ Կարելի է Փաշտյանին այլ ընտրանք հիմա։ Ինչ որ գործիչ որ կարող է պատասխանատվություն ստանձնել։ Որովհետեւ գիտեք ինչի եմ հարցը տալիս, հա, ամեն դեպքում դեմագոգիա չի, իսկապես ես կարծիքը շատ եմ հանդիպել, որ մարդիկ ասում են, վելա Նիկոլ Փաշտյանը գնա, ով գա, չկա, հայտ ներկայացնողն էլ չկա։ Այս պահին դա այդպես է երևում, որովհետև մենք նախընտրական շրջանում չենք, մենք ակտիվ քաղաքական փողոցային զարգացումների շրջանում չենք, եւ կարծես բոլորը նորից հավասարվել են իրար, այսինքն բոլոր երևացող ֆիգուրներ չկան, շատ երևացող, որոնք առանձնանում են մնացածներից, բայց ես նույնը գիտեք հիշում եմ որպես զուտ հետևող մարդ, հա, քաղաքականության մասշտաբես նույնը խոսում են Սերժ Սարգսյանի ժամանակ, այո, եւ ասում էին շատ մարդիկ զրույցներում, հա, քաղաքականությամբ չզբաղվող մարդիկ, ասում էին, լավ, լավը չի օրինակ այս իշխանությունը, բայց ով կարա գա իրանցից հետո։ Նիկոլ Փաշինյանը։ Իրականում հիմա կասեն ինձ նույն հանրապետական գործընկերները կասեն, բայց ճիշտ էին ասում, եկան էս եղավ եւ ցավոք սրտի, այո, եկավ ավելի վատ եղավ, շատ շատ։ Բայց հիմա էլ ավելի վատը գա, պարոն Հակոբյան։ Դե գիտեք ինչ, այդ տրամաբանությամբ, մենք երբեք չպետք է ձգտենք իշխանապահության, երբեք, որովհետև այդ հավանականությունը, որ 100% ավելի լավ կլինի, որևէ մեկը չի կարող երաշխավորել։ Մենք քաղաքական գործչին քվեարկելու ժամանակ էլ ելնում ենք ինչ-որ երևացող տվյալներից, հա, գնահատում ենք, բայց մենք չենք կարող ասել այդ մարդուն, որ գործ տվեցի, ավելի լավը կանի, թե ավելի վատը, բայց ժողովրդավարության սկզբունքը հենց փոփոխությունների մեջ է։ Մեր խնդիրը ուրիշ բանն է, մենք չկարողացանք Նիկոլ Փաշինյանը, մեր խնդիրը այնքան այն չէ, որ խնդիրը նկատի ունեմ հասարակության, հա, ոչ թե պետության, հասարակության ամենամեծ խնդիրը ոչ թե այն է, որ Նիկոլ Փաշինյանը ընտրվեց, այլ որ մենք միջև այսօր չենք կարողացել փոխել Նիկոլ Փաշինյանին։ Եվ վերջին հարցը, Արտուր Վանեցյանից ինչ-որ նորությունների սպասենք։ Ես կարծում եմ առաջիկայում, այո, Արտուր Վանեցյանը հանդես կգա քաղաքական մեկնաբանություններով եւ կլինի ավելի երևաց։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, իսկապես հետաքրքիր զրույց էր, ձեզ հաջողություն եմ մաղթում ձեր փաստաբանական եւ քաղաքական ձեռնարկներով, առողջ եղեք։ Շնորհակալ եմ, տեսնում։ Մեր հյուրն էր Սոս Հակոբյանը, լավ եղեք։